Ես պատրաստում եմ պրեզենտացիա հայ մեծանուն դերասան Սոս Սարգսյանի մասին։ Շատ տեղեկություններ իմացա նրա մասին և որոշեցի գնալ քաղաքով և տեսնել դրանք։ Այս տանն է ապրել Սոս Սարգսյանը։ Այժմ գտնվում ենք Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի նորակառույց շենքի դիմաց, որը հիմնադրել է Սոս Սարգսյանը։ Դեռ շենքը լիովին պատրաստ չէ, բացումը նախատեսված է այս տարի։ Քանի դեռ նորակառույց շենքը պատրաստ չէ, այստեղ են տեղի ունենում ներկայացումները Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում։ Համազգային թատրոնի ներկայացումների նկարների միջոցով ստացել են Սոս Սարգսյանի դիմանկարը այստեղ։ Եվ վերջում որոշեցի այցելել Սոս Սարգսյանի շիրիմին, որը գտնվում է Կոմիտասի անվան պանթեոնում։